Եմենում օտային միգրոհի արդյունքում ոչնչացվել է Ալ-Կայդայի առնվազն 8 զինյալ։ Եմենի իշխանությունների համաձայն գործողությունը իրականացվել է ամերիկյան առանց օդաչու կառավարվող օտանավերի կողմից։ Օտային 3 հարված է հասցվել գյուղական մի վայրում հավաքված զինյալների ուղությամբ Ջար քաղաքից ոչ հեռու եւ 1 հարված Ալ-Կայդայի շտաբ կայանի ուղությամբ։ Օտային գործողություններն իրականացվել են այն բանից հետո, երբ տեղեկություններ են ստացվել, որ Ալ-Կայդան ծրագրում է հարձակում սկսել ընդդեմ Ջարի։ Սպանվածների թիվը կարող է շատ ավելի մեծ լինել, քանի որ տեղ հասած բանակայինները դեռևս հավաքում են զինյալների մարմինների կտորները։ ԱՄՆ-ի կողմից աջակցություն ստացող Եմենի զինված ուժերը հունիս ամսին էին հարավային մի շարք շրջաններից դուրս վտարել Ալ-Կայդայի խմբերին։ Վաշինգտոնը Եմենում գործող Ալ-Կայդայի ճյուղը համարում է ամենավտանգավորը արաբական թերակղզում։ ԱՄՆ-ի հետաքննությունների դաշնային բյուրոյի գործակալները բացահայտել են Բանգլադեշցի մի երիտասարդի կողմից Նյու Յորքում ԱՄՆ-ի կենտրոնական բանկի շենքը պայթեցնելու ծրագրերը։ Ոստիկանությունը ձերբակալել է 21-ամյա Քուազի Մուհամմեդ Ռեզվանուլ Ահզան Նաֆիսին, նախապես նրան տրամադրելով չեզոքացված պայթուցիկներ։ Դաշնային իշխանության ներկայացուցիչները Նյու Յորքի դատարանում հայտնել են, որ Նաֆիսը ծրագրել էր ինքնասպան գործողության արդյունքում պայթեցնել պայթուցիկներով լի մի ավտոմեքենա։ Նաֆիսը, նրանց խոսքերով, ոգեշնչված է եղել Ալ-Կայդայի գործունեությամբ, սակայն գործել է անկախ այդ խմբավորումից։ Նյու Յորքի ոստիկանության ղեկավարն ասել է, թե 21-ամյա երիտասարդը հունվար ամսին է ժամանել ԱՄՆ, որի միակ նպատակն այստեղ եղել է ահաբեկչական գործողություն իրականացնելը։ Գաղտնի գործակալները երկար ժամանակ են հետևել նրան և ասում են, որ այդ պատճառով նա երբեք վտանգ չի ներկայացրել հասարակությանը։ ԱՄՆ-ում ևս 4 մարդ է մահացել սնկային մենինգիտ հիվանդությունից, որը տարածվել է վարակված ստերոիդների ներարկման արդյունքում։ Այսպիսով նույն այս հիվանդության պատճառով մահացությունների թիվը հասել է 19-ի։ Առողջապահության պաշտոնատար անձանց խոսքերով երկրի 15 նահանգներում այսօր կա այս հիվանդությամբ վարակված 245 հիվանդ։ Բոլոր հիվանդները մինչ այդ ստացել են մեջքի ցավերի դեմ արդեն իսկ վարակված ստերոիդներ։ Մենինգիտ հիվանդության պատճառով վնասվում են ուղեղը և ողն ուղեղը պաշտպանող թաղանթները։ Massachusetts նահանգից գործող ընկերությունը, որն արտադրել է այդ ստերոիդները, այժմ փակված է։ Սակայն այն հասցրել է նույն ստերոիդից տրամադրել երկրի 23 նահանգների հազարավոր հիվանդների։